գործ ունենք մետրոպոլիա եւ ծայրագավար զարգացման հարաբերությունների հետ։ Այսինքն, այստեղ հավասար պետական միավորներ չեն աշխատում։ Սա ակնհայտ է։ Ես կային ինչ որ այստեղ ենք տեսնում, հստակ այստեղ մեր ժողովրդի ամենաառողջ մասի, ամենաառողջ ուրեմն ընդվզումն է, թե Երևանում, թե Գյումրիում, որը վկայում է, որ մեր ժողովրդի մեջ առողջ դիմադրություն գոյություն ունի, սեփական շահերի գիտակցում գոյություն ունի, եւ ի վերջո մենք պիտի հասկանանք, որ այսպիսի դեպքերի մեջ արթնանում է ժողովուրդը իր ինքնապաշտպանության, իր դիմադրության ամբողջ կարողությունները արթնանում են։ Ակնհայտ էր, որ գործի հենց ամբողջ դերևս երբ որ որոնումները ընթանում էին, օրենսդրական բոլոր խախտումներով այդ որոնումներին մասնակցում էին ռուսական ուրեմն ռազմաբազայի ծառայողները։ Այսինքն արդեն այդ ժամանակ մեր իրավապահ մարմինները թույլ էին տալիս, որ իրավիճակներ առաջանան, որտեղ մեր ինքնիշխանությունը ոտնահարվի, որովհետև եթե անգամ հենց առաջի այդ որոնումների ժամանակ գտնեին Պերմյակովին, ուրեմն պարզ չէր լինելու, թե Պերմյակովում ում պիտի հանձնեն, ուրեմն հայկական իրավապահներին, թե այն ռուս ծառայողներին, որոնք իրար հետ գնում էին։ Իսկ այնպիսի իրավախախտումները հենց մեր փաստորեն կարելի ասել գաղութային ադմինիստրացիան Հայաստանի հենց թույլ է տվել, որպեսզի այդպիսի իրավիճակներ առաջանան, ի վերջո իրավաբանական կազուսներ առաջանան, եւ ակնհայտ է, որ հանցագործությունը տեղի է ունեցել Հայաստանում, եւ այստեղ պետք է ոչ միայն ուրեմն տեսնել, թե ինչպես հայտնվեց, որը շատ կարևոր է, ինչպես հայտնվեց Պերմյակովը ռուսական բազային, որովհետեւ սահմանից փոխանցումը նույնպես բազային շատ մեծ հարցեր է առաջացնում, ինչպես կարող էր ուրեմն սահմանապահը շրջանցելով հայ իրավապահներին որոնվող անձին միանգամից տեղափոխել ռուսական բազա։ Այդ հարցերից բացի կա քաղաքական վերջապես հարթություն, որում շատ ավելի ճիշտ լուծումներ պետք է տրվեին, սակայն դեպքերի զարգացումը ցույց է տալիս, որ կա երևի մի այլ գործընթաց, այլ քաղաքական ծրագրավորում, որը դեռևս կբացահայտվի։